standing in the garden. Just think, think of what we're starting. I've been waiting for this day all my life. You'll be dressed up in your finest. You'll see beauty at its brightest. Thank you.
Աստուծո հրամանով եւ մեր եկեղեցվո օրենքներու համաձայն Սուրբ ամուսնության խորհրդով մեր աղոթքն է, որ Աստված ես միապան սիրո մեջ բան, խոր ձերություն հասցնեն եւ երկնքի արքայության արժանի դարձնեն։ Բայց երկուքն լավ պետք է քննարկ, որ կյանքի մեջ կան բազմատեսակ դժվարություններ, հիվանդություն, աղքատություն, անկորզություն եւ այլ դժվարություններ։ Մեր աղոթքն է եւ մաղթանքը միանգամայն, որ Աստված ես հերու պահել բոլոր տեսակի դժվարությունները։ Սակայն Աստուծո հրամանն է, որ դուք բարդիկ սիրար սիրել ամբողջական եւ նվիրական սիրով այս պահերը սկսյալ մինչև ձեր կյանքին բաղչալ։